para atrás. Es yes aso chutsentali inchem statsat galik amanorin. Tench gnasi. Yes statsale mach mir, ke galik amanor. Ye bashat. Statsle bashat yev ktsal. Ye bas ap. Ձմեր պապիկով և պրինցեսը Սոֆիայով հաշակներ և ձմեր պապիկով դուխի անուշը հետա Իսկ աջեք այս լուշերից, հա ես կմիացեմ տոնեքին սիրունը, դե ինչ գնացինք, ահա տեսեք ինչ սիրուն, ինչ սիրուն է, կարող եք դուք իլ ասրանից լծում է պարտիք, բայց եկեք, հիմա կպնենք բլութուդով այսպես, Միասնենք երկ ոտեմ օգտագործում ու եթե ձեզ շատ հետաքրքիրը ասեղ մեկ այս կոճայցին դեկ լայք